վերջի ելույթը Սասուն Սարիբեկյան վերերկ գիտակենտրոն կենտրոն համեցեք պարոն Սարիբեկյան դուք ունեք 5 րոպե ժամանակ Սա հակապատմական եւ հակաքաղաքակրթական օրենքի նախագիծ է հարցակում հայկական ընտանիքի մեր երկրի ու հայ ազգի վրա Սրա ազգային ժողով մտնելը խոսում է մեր երկրի ողբերգական վիճակի, պետության ծանր հիվանդության, երկրի ղեկավարների դրսից կոմպրոմատներով ուղղորդելիության մասին։ Ինչպես բոլորս գիտենք, սա տնային աշխատանք է, տնային աշխատանք եվրոպական կառույցների կողմից, ընտրությունների ժամանակ Հայաստանի Հանրապետությանը տրված մեկ քայլ առաջ գնահատականի եւ ընդհանրապես Հայաստանում իշխող կլանի իշխանապահության հանդուրժողականության համար։ Իսկ տնային այս աշխատանքը պետությունների, հատկապես եվրոպական պետությունների նկատմամբ իրականացվող քաղաքակրթական դիվերսիայի ծրագրից է, որից ես հիմա մեջբերումներ եմ անում եւ խնդրում եմ ուշադրություն դարձնել այս գրածին։ Պետական կառավարություններին պետք է պարտադրենք գործել ծրագրի համաձայն, որը գործադրության ենք դրել ընդարձակ սահմանի մեջ եւ որի հաջողությունը մոտենում է արդեն։ Բարձրաստիճան պաշտոնյանները կուրորեն ընդունում են մեր խորհուրդները, ամբողի կողմից կառավարելու կոչված բախտախնդիրները կուիր են քաղաքականության մեջ, նրանց միտքը չի կարող վերլուծել կամ կանխատեսել, թե խնդիրն ուր է տանում։ Համաշխարհային տիրապետության կարող ենք հասնել միայն զարտուղի ճանապարներով, բոլոր իսկական ճշմարիտ ազատությունները նպատակաուղված ոչնչացնելու միջոցով։ Ժողովուրդները սկզբից ի վեր խոսքերը իբրև գործ են ընդունում, այս պատճառով մեր օրենսդրությունները պիտի կրեն գեղեցիկ դիմակներ։ Նոր օրենքներով եւ մեխանական ճշգրտությամբ պետք է դասավորենք մեր հպատակների կյանքը։ Այս օրենքները մեկ-մեկ պետք է խլեն բոլոր մեծ ազատությունները։ Ազգային եւ միջազգային օրենսդրությունները պետք է օգտագործենք քաղաքակրթությունների կործանման, մարդկանց տրկացման ու կառավարման համար։ Ստորություն է սա, բայց որքան ճարպիկ, խափեություն է, բայց որքան վարպետորեն, որքան ամբարտավան անամոթություն։ Սա իրենց գնահատականն է աշխարհի նկատմամբ իրականացվող դիվերսիայի ծրագրի։ Հիմա կոնկրետ այդ ծրագրից, կոնկրետ այս օրինագծից ուղղորդող այդ ստորության եւ խափեության մասին։ Փչացրեք երիտասարդությանը եւ կհաղթեք ազգին, սա մեր նշանաբանն է։ Ներթափանցել հասարակության եւ կառավարության բոլոր մակարդակներ, հասարակության երիտասարդ հատվածին կեղծ տեսություններ եւ սկզբունքներ սովորեցնելով հիմարացնելու, ախտահարելու եւ կոռումպացնելու նպատակով։ Օգտագործել սոցիալական բոլոր արատները երիտասարդությանը սիստեմատիկ բայորազրկելու համար։ Հարվածել ընտանիքին քայքայելով այն ինքնուրույնությունը վարժեցնելու միջոցով ոչնչացնել ընտանիքի դաստիարակչական ուժը երիտասարդությունը պետք է հիմարացվի տարվի կողքի եւ բարոյազրկվի ուշադրություն դարձեք օրենքի նախագծին երիտասարդությունը պետք է հիմարացվի տարվի կողքի եւ բարոյազրկվի հասարակության անբարոյականացման միջոցով մարդիկ կզրկվեն աստծո նկատմամբ հավատքից եվրոպայում պետք է այնպես անել որ մարդիկ եւ ժողովուրդները չհասկանան իրար որպիսի Երևան կան անհաղթահարերի պարակտումները եւ քրիստոնեական ոչ մի պետություն աջակցություն չգտնի Այս ծրագրի թիրախ է հատկապես Եվրամիությունը, որի իրադրության գնահատականը լավ տվել է 2014 թվականին Հռոմի Պապը Եվրոպարլամենտում ունեցած իր ելույթի ժամանակ։ Մեջբերում եմ։ Մեծ իդեալները, որոնք ոգեշնչում էին Եվրոպային, կարծես կորցրել են իրենց զգողական ուժը։ Եվրոպան այսօր մարող քաղաքակրթություն է, իսկ նրա այսպես կոչված նոր արժեքները ոչ մի տեղ չեն տանում։ Աճում է քաղաքացիների անվստահությունը Եվրոմիության ինստիտուտների նկատմամբ, նրանց կողմից ընդունված օրենքները որոշ ազգերի համար ուղղակի անօգուտ են, եթե չասենք վնասակար։ Օրենքները անօգուտ են, եթե չասենք վնասակար։ Հռոմի Պապի խոսքն է։ Եվրոպարլամենտի նախագահ Մարտին Շուլցի պատասխանը Հռոմի Պապին։ Մեջբերում եմ։ Դուք ցույց եք տալիս ճանապարհը, երբ մենք մոլորվել ենք։ Եվրոպարլամենտի նախագահ հայտարարում է, որ Եվրամիությունը մոլորվել է։ Մոլորյալ Եվրամիությունը չէ, եւ Եվրամիության մոլորությունը դա իրավական կռապաշտության հետևանքն է։ Մոլորյալ Եվրամիությունը չէ, որ Հայաստանին պետք է ճանապարհ ցույց տա, եւ իրականում այդ Եվրամիությունը չի Հայաստանին ճանապարհ ցույց տվողը, այլ Եվրամիության քաղաքական ինստիտուտները վաղուց զավթած վերազգային գաղտնի դեստրուկտիվ կառույցները, որոնք մոլորեցրել են Եվրամիությանը եւ ոչնչացրել նրա քաղաքակրթական պաշտպանունակությունը եւ շահարկելով Եվրոպայի ընդհանրապես քաղաքակրթական իմիջը մեզ պարտադրում են քաղաքակրթական դեգրադացիա։ Մոլորյալին պետք է ցույց տալ ելքը, ոչ թե նրա հետ մոլորվել։ Մենք պետք է գնանք մեր ճանապարհով, մեր ազգային ճանապարհով, հենվելով միայն ազգային գաղափարաբանության վրա։ Մյուս բոլոր հենքերը, կեղծ ժողովրդավարության տեսությունները, դրանք մեր ճանապարհը չեն։ Դա տանում է ազգի ու պետության կործանման։ Այս նախագիծը իրավական էքսպանսիա է, իրավական սպառնալիք մարդու
ընտանիքի, ազգի ու պետության նկատմամբ եւ կոչ եմ անում պատկան մարմիններին, իրավասու մարմիններին, այս նախագիծը հայկական ընտանիքի համար չէ, բացարձակապես եւ օրակարգից անեք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սարիբեկյան։